Կարող ես չեմ ուզում շատ վատատեսական նոտայով մենք վարենք այս մեր այսօրվա հանդիպումը, բայց ուզենանք թե չուզենանք, մենք այսօր պետք է ամրագրենք։ Այս մարդիկ ի վիճակի չեն ապահովելու Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Արցախի անվտանգությունը ապահովելուց այս մարդիկ արդեն հրաժարվել են քաղաքական իմաստով եւ այս մարդիկ ի վիճակի չեն նույնիսկ մեծ ցանկության պարագայում ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի Ռուսաստանի երակոմ այդ հաստատից հետո արդեն 9 ամիս է անցել, իսկ Հայաստանում միայն հայտարարություններով է խոսում բանակի վերանայումների, փոփոխությունների, մարտունակության վերականգնման, հնարավոր բարեփոխումների եւ այն ամենի ինչով կապված է մեր զինված ուժերի գլխավոր խնդիրների կատարման հետ։ Եվ այս վարագայում այս մարդիկ տապալել են այդ գործընթացը։ Այդ ապալման արդյունքում Ադրբեջանը քաղաքական, ռազմական, հոգեբանական, տնտեսական առումով մեծ առավելություններ է ստացել ոչ միայն զուտ պատերազմի հետևանքով, այլ նաև հետպատերազմյան ժամանակահատվածում, եւ այս մարդիկ որևէ ձևով ի վիճակի չեն լինելու լուծելու մեր ժողովրդի առջև ստանդարտային պարտավորությունները, որոնք ամրագրված են նաև համագրությամբ։ Այս մարդկանց հետ ապագա չի կարող որևէ ձևով լինել։ Երբ փորձագետները կամ տարբեր քաղաքական գործիչներ խոսում են այն մասին, որ իրավիճակը այս ընդդրական գործընթացներով չի լիցքաթափվել, հենց առաջին հերթին դա նկատի ունեն։ Կա հնարավորություն իշխանությունը ահաբեկումներով, սպառնալիքներով, ամենատարբեր մանիպուլյացիաներով, տոտալ մեդիա դրորի միջոցով փորձեց հանրությանը կամ հանրության միասին ներկայացնել լրիվ այլ իրականություն եւ ընտրությունների արդյունքը ներկայացել այնպես, ինչպես արձանագրված էր կենտրոնական դրական հանձնաժողովի այդ որոշման մեջ։ Բայց չեմ ցանկանում այս պահին այդ ներքաղաքական տարբեր դետալների մեջ մտնել եւ առավել խոր մեկնաբանություններ տալ։ Ես ցանկանում եմ օրակարգը մեր պահել, որովհետեւ իրականում հենց այս իշխանության նպատակն է տարբեր փոքրիկ մանիպուլյատիվ հնարքների միջոցով անընդհատ հանրությանը շեղել մեր գլխավոր օրակարգից, իսկ դա միանշանակ անվտանգությունն է, ամեն ինչ հատկապես հետ պատերազմյան փուլում անվտանգության շուրջ է տեղի ունենում, որի հետ կապված այս իշխանությունները որևէ լուծում չունեն։ Խորհրդված բանակ, պետականության կորցնելու, պետությունը կորցնելու վտանգի առաջիկա, անվտանգային փոխանցում խնդիրներ, այս ժամանակահատվածում բանակային, իհարկե, ծավալի կվստային ձեզ ուղղացնած, բայց այս իշխանությունը ինչ կարելի է անել իրավիճակ կապիշտ է դառնում չարը։ Եթե ցավալուն պատասխան այ ենթադրում ձեր հարցադրումը, որովհետև եթե փորձենք շատ ավելի խորքով անդրադառնալ, ապա պետք է գնալ 2018 թվական հայտնի իրադարձությունները, երբ որ երկրում տեղի ունեցավ իշխանափոխության եւ իշխանության եկան մարդիկ, ովքեր տարական գիտելիքներ չունեն, թե ինչը առասարակ պետությունն է, պետական կառավարման համակարգը, անվտանգությունը, տնտեսությունը եւ այլն։ Հիմա այս մարդկանց այդ գործունեության հետևանքով կամ այս մարդկանց նպատակային ձևով գործընթացները այս ճանապարհով տանելու հետևանքով ունեցանք պատերազմ, ունեցանք տապալված քաղաքական գործընթաց, ունեցանք տապալված հարաբերություններ, զախողված հարաբերություններ դաշնակիցների, հարևան երկրների ու բոլոր այն միջազգային իրավունքի սուբյեկտների հետ, որոնց հետ որոշակի հարաբերություններ ստեղծված էր եւ որոնք նաեւ այս տարածաշրջանում մեր համար որոշակի ուժերի հավասարակշռման, ընդհանուր վտանգների զսպման կանխարգելման դերակատարություն էին, այդ համակարգը ամբողջությամբ փլուզվեց։ Մյուս կողմից, այն ինչ ունենք զինված ուժերում, արվեց ամեն ինչ, որպեսզի մենք հասնենք այս իրավիճակին։
Առաջնահերթություններ չանվանվեցին կամ ներկայացվեցին կեղծ առաջնահերթություններ, որոնք իրականում ինչպես հետագայում պարզվեց, ոչ միայն չէին նպաստում մեր զինված ուժերի մարտունակության վարձասմանը, այլ մեզ դրիվ իրադարձային այլ փուլ էին տեղափոխում. Հերացվեցին հրամանատարներ, որոնք մեծ վաստակ ունեն ինչպես առաջին պատերազմի օրերին, ինչպես ունեն հետագա բանակի կազմավորման, ամրապնդման եւ դրա առաջնորդման ուղությամբ պատժվեցին, այո, պատժվեցին բոլոր այն մարդիկ, ովքեր ունեին այս իշխանության այդ տարբերվող դիրքորոշումներ ամենատարբեր հարցերում, փորձում են կոդրել, ճնջել, ահաբեկել բոլոր այն մարդկանց, որոնք քիչ թե շատ հեղինակություն են ամենատարբեր ոլորտներում, սկսած տեղական ինքնակառավարման մարմիններում, այսինքն համայնքներում, վերջացած տարբեր ոլորտային դեմքերի, եւ իրականում ոչնչացվեցին արժեքներ, ոչնչացվեցին ինստիտուտներ, որոնք Հայաստանի Հանրապետության համար դիմադրողականություն, իմունիտետ էին ապահովում, եւ այս պարագային բնականեր, որ սպառնալիքները ոչ միայն չէին նվազում, այլ դրանք ինքնապատում էին։ Ես այս մասին բազմիցս խոսել եմ եւ մեկ անգամ եւս կասեմ։ Այն խաղաղությունը, որի մասին այս իշխանությունը ընտրություններից առաջ էր խոստանում, դա արժանապատիվ խաղաղություն էր, որը բերել էր շատ ավելի մեծ սպառնալիքներ։